Նոր աթոռներով, նոր տաղավարում. Նոր տաղավարում. Բարև ձեզ. Ողջույն. Եթերում արտասովոր վիդեո պոդքասթն է եւ ձեզ հետ են Լիզա Շիրինյանը եւ Արմեն Եսայանցը։ Եվ սա փաստորեն մեր նոր եթերաշրջանի առաջին էպիզոդն է։ Թվով շատ ավելի շատ, բայց նոր եթերաշրջանի առաջին, այսինքն 2023 թվականի սեպտեմբերյան։ Կհավատաս, որ արդեն 1 տարի է եթերում ենք։ Ոչ մի կերպ հավատս չի գալիս։ Եվ զարմանալիորեն, չնայած ինչու զարմանալիորեն, ես թվում է լավ էլ հենց այդպես էլ պետք է լիներ, որ մենք 1 տարի հետո վերադառնում ենք ուր։ Նորից խոսում ենք արվեստի ու չարվեստի խնդիրներից։ Եվ եթե մեկը կա, որ մեզ այդպես շատ ուրشادիր հետևել է, երևի գիշի, որ մեր առաջին, ամենառաջին էպիզոդը, ով էր ամենասկանդալային, ոչ թե սկանդալային, այլ ամեն աղմուկ բարձրացրած աշխատանք, որ միչև հիմա էլ ասում են, ես ինչ է, որ սա արվեստ է, թե չէ, հեղափոխական, այդպես նշանային ստեղծագործություն, խոսքը Մարսել Դյուշանի Շատրվանի մասին է, եւ մենք այսօր էլ ինչ որ մի կերպ անդրադառնալու ենք այդ շրջանին, խոսքը ինչի մասին է, Արմեն? Դա դադաիզմ։ Չնայած շատ ճիշտ է, որ ասում ես դադա, որովհետև իրենք չէին մտածում, որ դա կլինի, այսինքն, երբ որ արվեստը ինչ որ ձևավորումա ինչ որ մի շրջան, շատ ավելի ուշ են դրան անվանում տալիս։ Դադաիզմի պարագայում իրենք հենց սկզբից նստեցին եւ որոշեցին, որ դա լինելու է դադա, եւ ոչ թե դադաիզմ, այդ հետո ենք մենք այն դարձրել դադաիզմ։ Չնայած այն ոչ մի կերպ արվեստի ուղղություն չես անվանի։ Եվ արվեստագետներն էլ իրենց չես անվանի ուղղակի արվեստագետ, այնքան խառնված էին իրար այս մարդիկ, պոետ, թատերական դրամատուրգներ, քանդակագործ, երաժիշտ, դերասան, ամեն մեկը կարող էր իրենց խառնվել իրենց ֆունկցիաներով, այսինքն։ Դե ինձ թվում է ժամանակաշրջանն էր այդպիսին, որովհետև մենք շատ ենք սրա մասին խոսում իրականում, որ ցանկացած արվեստային երևույթ պետք է դիտարկել համապատասխան ժամանակային որոշակի կոնտեքստում, այսինքն ինչ էր կատարվում ոչ միայն լոկալ իմաստով, այլ համաշխարհային իմաստով, այդ բոլոր փող ազդեցությունները ինչպես էին հանգեցնում որոշակի ծիլերի, ծաղկումների եւ այլն եւ այլն, եւ դա շատ ակտիվ բուրըն հեղափոխական, պատերազմական, տնտեսական, արդյունաբերական, մշակութային, սոցիալ-տնտեսական, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բազմաթիվ աշխարհի վերափոխության նաեւ շրջան էր մեծ հաշվով, եւ վերափոխվեց արվեստը նաեւ այդ համատեքստում, առաջին համաշխարհային պատերազմի այդ մշակութային քաղաքական երևույթներից մեկն էլ հենց դադաներ, դադաիզմներ, որը ավելի շուտ արվեստի շարժում էր, այդպես ինչպես ասում են, պրոտեստ, որտեղ հավաքվել էին, եւ շատ հետաքրքիր վայրը, որտեղ գտան իրենք իրենց դրսեւորելու, դա ավելի բարենպաստ մի երկրում, որը կարծես դարձավ օազիս արվեստագետների համար, խոսքը Շվեյցարիայի մասին է, Ցյուրիխի, որտեղ մի քանի արվեստագետներ Ցարան եւ Արպը, ինչպես նաեւ Բալը, Հյուգո Բալը, նրանք ձևավորվեց այս ամեն ինչը Կաբարե Վոլտար հայտնի սրճարանում, որտեղ նրանք հավաքվում էին, շփվում էին, ու դա այսպես իրոք օազիս այն առումով նաև, որտեվ շատ արվեստագետների գործեր էին այդտեղ ցուցադրվում, բավականին հայտնի, ոչ սովորական Պիկասո, Կլե, Մոդիլյանի, մենք մեր նախորդ եթերաշրջանի վերջի ծրագրից մեկում անդրադարձանք նույն գրաֆիկական աշխատանքն ու Երևանի կենտրոնում Օտոդիքսի աշխատանքը նույնիսկ լուսանկարներից մեկում Երևում է, այսինքն այսպեսի մի վերնատուն կարելի ասել, այո, սրճարան, ակումբ, որտեղ հավաքվում են 1916 թվական, դե բայց լուսանկարները հենց այդ տեղից են, եւ այս սև ու սպիտակ նկարի մեջ էլ կա, եւ նաեւ այս մի լուսանկարում կա սպիտակ լուսանկարում տեսակ, կա նաեւ գունավոր է, որ այսօր էլ դա մի վայր է, որտեղ հենց դա, այսպես հիմնադրմանը վերաբերվող, վավերագրող, վավերագրող, որ այստեղ է հիմնադրվել դադա շարժումը 1916 թվականին, խնդրեմ, այնա դադաիսմուս, նույնիսկ կարելի է տեսնել 1916 թվականի փետրվարի 5,
Այսինքն որ 16 թվական եղավ եւ խնդրեմ այս լուսանկարումը կարելի է տեսնել տարբեր արվեստագետների այդ թվում օտոդիքսի։ Այո, օտոդիքսի աշխատանքը նրա ստեղծագործությունները, եթե բաժանենք, նա մի շրջան հենց ակտիվ դադայի անդամ է եղել։ Դեգեներատիվ արվեստ ցուցանդեսը որ կար, այդտեղ շատ հենց դադայի ներկայացուցիչներ էլ կա։ Հիշեցնելու կարգով ֆաշիստական Գերմանիայում այդպես ցուցադրություն արեցին 30-ականներին իբր դեգեներատիվ արվեստ ներկայացնող, որտեղ այս բոլոր կարելի ասել այսօր արդեն դասական դարձած արվեստագետներն էին ներկայացված, որպես այսպես որ դա զիբիլ է եւ այլն եւ այլն։ Բայց վերադառնանք Կաբարե Վոլտար, որտեղ հենց սկսեցին պերֆորմատիվ այդպիսի մի ելույթ ունեցան եւ Հյուգո Բալներ, որ հանդերձ հոգեվորականի հագուստով, եթե կարող ես սահիկը ցույց տաս, արտասանում է իր հայտնի Քարավան ստեղծագործություն եւ մի քիչ էլ խոսենք բուն արմեն վերնագրի մասի, դադա անվանման մասին, հա։ Զուտ լուսանկարներ են արխիվային, հեսա կհասնեմ ես Հյուգո Բալի աշխատանքին, բայց խոսենք դադայի մասին նաեւ ինչ էր դա նշանակում։ Տրիստան Ցարան, որ հրեական ծագումով ռումինա ֆրանսիական հետ ծարայի կոլաժներից է, այսինքն ծարայի դիմանկարն է։ Տրիստան Ցարան, ով ռումինա ցի էր եւ հրեական ծագումով ռումինացի, ֆրանսիական նաեւ ծագում ուներ, նա այդ բառը դադա ռումիներենից թարգմանաբար նշանակում է այո, այո, բայց կա նաեւ մյուս տարբերակը, որ գերմաներենի բառարանում գերմաներենով ու ֆրանսերենով թարգմանաբար այն նշանակում է փայտեձի, այսինքն հղում է անում դեպի ինչ որ մանկական մի բան, ընդհանրապես, քանի որ դադան միջազգային այդպես երևույթ էր, պիտի տարածվեր հետո ամբողջ Եվրոպայով, Գերմանիա, հետո Նյու Յորք, Ճապոնիա, Ռուսաստան, Հայաստանի մասին ցավոք չենք կարող ասել, որ մենք ունեցերենք այսպես դադայի ժամանակագրական առումով շատ տարբեր էին, մեր իրականությունը շատ տարբեր էր, բայց պես ինչ որ մանկական միամիտ նաիվ մի բան կար եւ կա նաեւ վարկած, որ պարզապես ոչ մի բան է, այսինքն զուտ ինչպես ավտոմատիզմներ նաեւ դադայի մի մասը, որ հետագայում նաև մեծ ազդեցություն ունեցավ սյուրեալիզմի վրա, նույնը դադան պարզապես տարերի խուրց է, ինչպես եթե կարելի այդպես ասել, արտահայտություն, բառակապակցություն, որը բոլոր լեզուներում էլ կան, իսկ հայերենում մենք էլ ունենք, չէ՞, դերանունը, դա այո, դա Եվ եթե երի խոսենք Հյուգո Բալի այդ պերֆորմանսի մասին եւ այդ Քարավան բանաստեղծության, այսինքն ֆոնետիկ բանաստեղծություններ, երի ոչ մի բառեր չկային, կարծես ինչ որ բարբաջանք լինի։ Հա, այստեղ նույնիսկ կա այդ բարբաջանքի ձայնագրությունը, ինչ էր, այդպեսի պերֆորմանս էր, որտեղ նա պիտի տրանսի մեջ ընկներ եւ իրեն բեմից հանեին արդեն։ Ինչալուց այստեղ մշակել էր, թե այս ամբողջ տարերի ֆոնտը, գեղագրությունը ամբողջը նա էր մշակել։ Այսպես դա կարող եք լսել, թե ինչպես է դա հնչում, որպես որովհետև գրական կոմպոնենտը դադա շարժման շատ մեծ էր, այսինքն եւ ցանկել է հենց գրականությունից, եւ գրականությունից է ցակել, եւ նաեւ կարեւոր է հիշել, որ այս բոլոր շարժումները, որ այդ ժամանակ սկսում էին, ավարտվում էին, նրանք նաեւ ունենում էին իրենց մանիֆեստները, այսինքն ու դադան մի քանի անգամ տարբեր մանիֆեստներ է ունեցել, եւ իսկ մանիֆեստը տեքստը ընդհանրապես արվեստի մեջ, եւ հատկապես որովհետեւ կերպարվեստի մեջ այդքան մեծ տեքստային բովանդակություն չի եղել մինչև 20-րդ դարը, այսինքն երբ այս գրականությունը բոլոր արվեստային ուղղությունները կարծես միախառնվեցին եւ սկսեցին մեկը մյուսի վրա ազդել, դադայում տեքստը շատ մեծ տեղ էր գրավում, դրա համար նույն Ապոլիներն էր դադայի մեջ, նույն Ցարան էր դադայի մեջ, նույն Բալն էր դադայի մեջ, ովքեր գրական ավելի շատ գործիչներ էին։ Եվ խնդրեմ, սա նույնիսկ այստեղ առանց լսելու էլ, զուտ որ կարդակել, արդեն որոշակի ֆոնետիկ ռիթմ կա նույնիսկ, ու Ջոլիֆանտո բամբլա օֆալի բամբլա գրոսիգամ փա բամբլա բորեմ, այսինքն ինչ որ զուտ այդ նույն ավտոմատիզմն է, այսինքն պատկերացրեք, անջատում եք ձեզ, ինձ թվում է ցանկացած մարդ կարա դադայական գործ անի, եթե կարելի այդպես ասել, պարզապես տարերի հերթականություն, անկապ տարեր գրես, մտքիդ ինչ գալիս է ասես, այս խաղ է էլի, այսինքն ստեղծագործական ազատության հեղափոխական պորտկումի նման մի բան։
Բայց ի վերջո դադայիստները նաև ունեին հստակ տեսլական, թե ինչ են ուզում անել եւ իրենք չէին ձգտում ստեղծել գլուխ գործոցներ, հակառակ նրանք ուզում էին քանդեին, արվեստը հասցնեին այդ զրոյական մակարդակի եւ արվեստի անարխիզմ։ Այո, այո, շատ ճիշտ ասացիք։ Կարևոր արվեստագետներից կարող ենք խոսել եւ իրա լոկացիաների մասին նաեւ խոսենք, որտեւ ինչպես ասացինք, դադայիզմը շատ տարածվել էր, սկսեց Ցյուրիխից, հետո տարածվեց Եվրոպա, Գերմանիայում, եւ եթե խոսենք Ցյուրիխի, հա, արդեն նշեցինք Հյուգո Բալի, Ցարայի մասին, Բերլինի դադան, որի ներկայացուցիչներից էին Ռաուլ Հաուսմանը եւ շատ կարեւոր էր իր ներկայացուցիչ Հաննա Հոխը, շատ հայտնի գործերից է Ռաուլ Հաուսմանի, որը կոչվում է մեզ շատ հարազատ մասնագիտական։ Այո, այո, արվեստի քննադատ, ես ուզում եմ հասկանամ, արդյոք մեզ մոտ ցուցադրվել է, ես չեմ հիշում։ Այո, արվեստի քննադատ։ Ընդհանրապես արվեստագետներ, ստեղծագործողներ շատ են սիրում արվեստի քննադատներին, այսպես մի տեսակ անդրադառնալ, ծաղրել եւ Թեյթ մոդեռնում է ցուցադրվում, որտեղ Արմենը բազմիցս առիթ է եղել սա տեսնելու, բայց շատ հետաքրքիր մեկնաբանություններ կան, նույնիսկ լրիվ վերլուծում են, սկսած այդ հետ ֆոնից, որը ամսագրերից է վերցված, բունկերպարը, որի տեսնում եք կոլաժ, ընդհանրապես կոլաժը շատ հատուկ էր հենց դադայիստների համար, եւ ինչ որ քննադատ, արվեստի քննադատ, որի հետ տեսնում եք այդ ինչ որ դրամի, այդ թղթադրամի մի կտոր է երևում, տարբեր կոլաժներում էլ դա երևաց, եւ այդ կնիքը Գրոսի անունով, իսկ Գրոսը եւ Հաուսմանը եղել են մտերիմ են եղել, եւ էլի շատ հետաքրքիր այնտեղ վերնագիր կա, որտեղ ինքը Հաուսմանը ինքն իրեն անվանում է, շատ հետաքրքիր է, Դադասով, Դադա Ռաուլ, Դադա կրկեսի տնորեն, այդպես էլ հենց մեկնաթարգմանվա, ընդհանրապես դադայիստների շատերը իրենք Օբերդադա, այդպես էին անվանում, խաղում էին, էլի, խաղեր, եւ այդ խաղերից մեկն էր նաեւ մասայական ինչ որ առարկաների օգտագործումներ, ready-made-ի մասին է խոսքը, որը հետո տեսնենք հատկապես Նյու Յորքյան դադայի Հաուսմաների, եթե ready-made-ից խոսում ենք, այս սա էլ մանիկենի գլուխ է վերցրել և վերածել է արվեստի գործի։ Հիմնականում շատ կան տարբեր լուսանկարներ նույն ստեղծագործության, որովհետև երբեմն ոչնչացվել է աշխատանքը կամ չի պահպանվել մինչև մեր օրը, և ժամանակակից վերականգնել են։ Սա կարծես այդպես ժամանակակից վերականգնում է ժամանակի հոգին, և այստեղ շատ հետաքրքիր վերլուծություն կա, կարծես այդ կողքից ազդակներ են, որոնք ոչ մի կերպ չեն կարողանում մարդու վրա ազդեն, քաղաքական էլի հետաքրքիր ենթատեքստ ունի, այդ կանոնը, այդ հերադիտակը, որը հենց պատերազմին է հղում անում, որ այս հերադիտակները, որ ճակուղի վերևում է դրված հերադիտակ, եւ իրականում այս աշխատանքը, որը մի տեսակ մետաֆորիկ նշանակություն ունի, կարծես թե հղում է անում, թե ինչպես այդ establishment-ը չի կարողանում ոչ մի կերպ հասարակության վրա ազդել, որպեսզի բարե լավի նոր Գերմանիա ստեղծվի, եւ կարծես էս առարկան, էս գլուխը հիմնական այդ հասարակությունը խորհրդանշում, ու այդ արտաքին ազդակները նույն այդ էս առարկաներ են, որ այսպես ուղակի փակցվել են, եւ քո ասած այդ կիբրգի պատկերը ստեղծվել մի տեսակ Հաուսմաններ, եւ Հաուսմանից խոսելուց չեն կարող իր կնոջը չհիշել։ Հաննա Հոխ, երբի դադայի ամենասիրած արվեստագետներից է, մենք Բերլինի դադայի մասին ենք խոսում, հիմնականում նա կոլաժներ էր ստեղծում, շատ քաղաքական, եւ տեսեք ինչ խիտ հագեցած կոլաժներ, որտեղ կարելի է ինչ որ հայտանոտ դեմքեր նույնիսկ ճանաչել, բայց նաեւ ավելի, այդպես ավելի մի տեսակ մոնումենտալ կոլաժներ, այնպես բան ասում են, ընդհանրապես մոնումենտալիզմ կա, աֆրիկյան հետաքրքիր պատկերները, պատկերպարները վերցնում, դրանք համադրում է ժամանակակից կնոջ, այդպես ավելի գովազդային կնոջ, նաեւ ֆեմինիստական որոշակի թեմաները քննարկում։ Ինքը խոսում է դրա մասին, այսօր էլ
հիշում ես։ Կին տղամարդ հավասարության մասին է խոսում եւ հայտնի է իր տեքստերից կա, որ մեզ չէին կարողանում։ Լուրջ չեն ընդունում, ընկալում են զուտ որպես սիրողական գեղեցիկ տղամարդ արվեստագետ։ Տղամարդ արվեստագետները կանանց լուրջ չեմ, դա այնտեղ սիրողական կոպիտաս սիրողական զբաղվում, թող զբաղվի, էլ այսինքն այդ վերաբերմունքը պրոֆեսիոնալ շատ անլուրջ էր։ Հավասարապես, հավասարի վրա, որ դու ես արվեստագետ, ես էլ եմ արվեստագետ ստեղծագործանքման, ինքը համենայն դեպս Հաննան ինքը անձապ այդ զգացողությունը չի ունեցել։ Նույն երբ խոսում ենք կրկնվելով դադայի մասին, այսինքն նույնը շրջան ենք, թե Ապոլիներն էլ շատ առնչություն ունեցող կերպար էր այս ամենին եւ նաև տեքստի հետ աշխատանքը, որ ավելի ինկարը լինի, որ տեքստը վերածվում է նաև պատկերի եւ բնական այստեղ տեքստը շատ սիմվոլիկ գլխավոր, այսպես իկոնիկ արդեն դարձած 20-րդ դարի սկզբում արդեն իկոնիկ դարձած Էֆելյան աշտարակն է, բայց քանի որ Ֆրանսիայից ենք խոսում, նաև պետք է խոսենք ինչպես էր Ամերիկայում այս ամեն ինչը զարգանում, որովհետեւ մենք արդեն մեր այսօրվա էպիզոդի սկզբում հիշեցինք մեծ Մարսել Դյուշանին, զուտ հիշեցման ձեզ հիշեցնելու համար, որտեվ մենք հիշում ենք Մարսել Դյուշանին, երևի էլի դադայի հետ առնչություն ունեցող աշխատանքը, որ այս շատրվանն է, որ օրիգինալը չի պահպանվել, ովքեր չեն տեսել, ավելի մանրամասն մեր ամենաառաջին էպիզոդում կարող են տեսնել, ընդհանրապես մեր արտասովոր պոդքասթի, դրա համար չեմ կենտրոնանում սրա վրա, բայց նաև այդ խաղի մասին երբ խոսում ենք, Մարսել Դյուշանն էր, որ վերցրեց Մոնալիզան եւ Մոնալիզային բեղեր ավելացրեց, հատուկ անուն դրեց այս LHOOQ-ն, որ Իմչալոց դա Լեոնարդո Դա Վինչի 400 ամյակներ այդ ժամանակ եւ նա ուղղակի գնում է այդ վերատպությունը եւ վրան ավելացնում է այդ այծի մորուքը, այդ բեղերը եւ մորուսը եւ ինքը մի տեսակ ըմբոստացել էր իր համար այդ աշխատանքը, որքան շատ են արժևորում դրա դեմ ակտեր էլի կարծես թե։ Հա, դե Մոնալիզայի արժևորման մասին մենք մի քանի անգամ արդեն խոսել ենք, թե դա ինչպես է իկոնիկ դարձել եւ այլն։ Եվ Իմչալոց Վերնագիրը թարգմանվում է, որ նա լավ խոսում է, նա լավ հետույք ունի, այդպես է կոչվում։ Այսինքն մի բան, որ մենք ակնհայտ չենք տեսնում, բայց չենք խոսում, չէ՞, հաստատ ուներ հետույք։ Ամենայն հավանականությամբ Վաբեշը եթե Դա Վինչին որոշել էր նրան նկարել։ Եվ այս շրջանից, քանի որ խոսում ենք շատ նաև կին արվեստագետներ, ովքեր անտեսված են եղել, բարոնեսա Էլզա Ֆրայդլեխ Լորինգ Հոգեն, չեմ հիշում, ես մենակ Էլզան եմ հիշում իրականում, բարոնեսա Էլզան, որ շատ հայտնի կերպար էր եւ համարվում է Նյու Յորքյան ավանգարդիստական բեմի ամենա, այսպես էքստրավագանտ եւ հակասական կերպարներից մեկը, նաև շատ ստեղծագործող էր եւ շատ սուր ուղեղ ուներ, շատ լավ միտք աշխատում էր եւ ինքը նաեւ համարվում է նույնիսկ Ֆանտանի Շատրվանի Մարսել Դյուշանի Շատրվանի գաղափարի հեղինակը, այսինքն Մարսել Դյուշանը զուտ իրականացնող եղել, այսօր են դա ասում նամակներից ելնելով, բայց նույն այդպիսի ready-made-ային աշխատանք նա ունի, որ կրկին առնչություն ունի, չգիտես ինչու, հենց այդ կոյուղային համակարգին, դա այնտեղ զուտ զուքարաններ, այսինքն այդ պիսուարներ, այստեղ այդ խողովակներով ստեղծված այս ֆիգուրն է, ներքին օրգաններն են այդ կոյուղը, այդ ֆիգուրն է, դեպ այս տակի պատվանդան, այս տախտակը իր մաս է կազմում եւ այս աշխատանքը կոչվում է Աստված։ Այսինքն այսպես այսպիսի նույնիսկ մի քիչ շատ սուր արմատական որոշակի նաև դիրք կարելի է համարել, նույնն է այստեղ կրկին, ինչ որ պատրաստի առարկաներից ստեղծված կոմպոզիցիա է, որը նմանվում է, հիշեցնում է նույնիսկ մեր գավչյան արվեստի կենտրոնում մի Սվարովսկի Տալսա աշխատանքը, որ Մայքլ Անաստասիադեսի, հա, հետաքրքիր, հիշեցիր Արմեն, այ չի մտածել դրա մասին։ Ընդհանրապես, եթե խոսենք Նյու Յորքյան դադայի մասին, էլի կարևոր ֆիգուրներ կան, նրանք Պիկաբյան են, Մանրեյը, իրենց էլ իհարկե կհիշենք։ Ցանկ օրինակ հենց Պիկաբյայի կոլաժներից է։ Ու այստեղ տեսնում եք այս անունները, այնտեղ չգիտեմ, Ernst, Merry Christmas, բան, այսպես, որ խաղում են, էլ զուտ խաղերը։
որպես կոլաժային, կրկին, նկարային ինչ-որ աշխատանք, այս ստեղծագործությունները, որ դու շատ ես հավանում։ Այո, Պիկաբիայ։ Եվ շարունակելով դադայի թեման, մենք դեռ խոսում ենք հիմա Մանրեյը, որ էլի մենք իր մասին խոսել ենք, որտեղ Մանրեի լուսանկար, որպես լուսանկարիչ շատ հայտնի, նաև վաղ շրջանում նաև արել այդ ֆոտոմոնտաժները, շատ հետաքրքիր, այս ռենգենյան մի տեսակ, այս թղթի կտորը, որ նաև փաթաթված է, ի դեպ այս լուսանկարում հենց ցարան է եւ կոկտոն, այսինքն այս թղթի կտորն է արվեստի գործը, այսպես ասած, եւ նաև ամենահայտնի իհարկե դադայի շրջանի ստեղծագործություններից է այս արթուկը, նվեր, այսինքն աբսուրդի հասցրած առարկա, որ այսինքն անօգտակար, այսինքն դու իր հետ ոչինչ չես կարող անել, այսինքն առարկա, որը չես էլ կարող օգտագործել, այսինքն այդ իմաստով է ինքը դառնում արվեստային, քանի որ կորցնում է ֆունկցիոնալությունը, այսինքն նաև այդ իմաստով է հետաքրքիր, որ Դյուշանը երբերցնում էր այդ, այսպես ասած, զուգարանակոնքը և վերածում էր, անունը դնում էր շատրվան, այսինքն դա չեր էլ կարող գործել, որովհետև նա թարս էր այն տեղադրում, այսինքն լրիվ դառնում էր մի օբյեկտ, քանդակ, չգիտեմ, ինչ-որ մի բան, որևէ ֆունկցիա չկա, այստեղ արդեն մի քիչ այլ մոտեցում է, երբ դու լրիվ ֆունկցիոնալ մի բանը դարձնում ես ոչ ֆունկցիոնալ, զուտ մեխեր ավելացնելով կամ չգիտեմ ինչ ասա, այսինքն չես էլ կարող ինչ պիտի, սա միակ օգտագործում է, եթե ցանկանաս պատի վրա անցքեր անես, խփես պատի վրա, հնարամիտ է, բայց գիտես ինչն է հետաքրքիր նաև դադայիզմի պարագայում, որ իրենք ձևավորվելով տարբեր տեղերում, դա շատ խտացված շրջան էր, դադան տևեց ընդամենը 10 տարի, 1916-ից 24 թվական, ու իրենք իրենց չէին համարում, հա, այնտեղ ձևավորվել էր Ցյուրիխում, եւ իրենք էլ, իրանք շատ հետո հասկանում են, որ շատ նման են, եւ դա նույնպես մի ամբողջ խմբավորում է այդպես դառնում, ինքը այսինքն շատ միջազգային բնույթ ստացավ, եւ սկզբանե բոլորը չէին, որ դադայի հետ համաձայն էին, բայց հետո հասկանում էին, որ նույն ձեռագիրն ունեն, այսպես ասած, դադայը առնու չեն կարող չհամաձայն, դադա ուզած էին համաձայնվում, այո, սա եւս Մանրեի աշխատանքներից է, ինչպես տեսնում եք, ինչպես է սա հայերեն կոչվում, ի դեպ մետրոնոմ է սա, մետրոնոմ, չեմ կարծում, որ մետրոնոմը թարգմանվում է, մետրոնոմ դա երբ չափն են պահում ռիթմի համար է, եւ այս ինձ թվում է, որ աշխատածներ այս մետրոնոմը շատ արդեն սյուրեալիզմի այսպես շունչ է զգացվում դադայի աշխատանքի մեջ, ի վերջո դադայի անկումից հետո ձևավորվեց սյուրեալիզմը եւ ելի շատ կոնցեպտուալ արվեստը, եւ պատահական չի, որ շատ հետո, նախ դադան շրջան կորավ եւ հետո շատ ուշ 50-ականներին են իրեն կարծես սկսում ուսումնասիրել, եւ նեոդադան է ձևավորվում, Ռաուշենբերգ եւ ելի շատ կարեւոր հետաքրքիր արվեստագետներ, բայց Ամերիկայում, ոչ թե Եվրոպայում։ Դե հա, որովհետև այս բոլոր արվեստագետները, ում մենք հիմա տեսնում ենք, նայում ենք, չգիտեմ, ճանաչում ենք, նույն Կոկտոն կլինի, Դյուշանը կլինի, Ցարան կլինի եւ այլն, շատերը նրանցից, այսինքն նույն այս դադայի խումը, որ ձևավորվել էր 10-ականներ եւ վերջում 20-ականներում, 30-ականներին պարզապես ստիպված էին լքել իրանց տները, իրանց հայրենիքները, էմիգրանտների մի խումբ էր, նույն Մարսել Դյուշանը Ֆրանսիայից, եւ այդպիսով Ամերիկան նաև երկրորդ աշխարհամարտի արդյունքում դարձավ արվեստի կենտրոնը, նոր մայրաքաղաքը Նյու Յորքը դարձավ, Փարիզը կորցրեց իր առաջվա փառքը եւ այլն եւ այլն, եւ նույն այս շրջանի կարևոր արվեստագետներից է նաև, այսպես կոլաժներով հայտնի Կուրտ Շվիտերսը, Կուրտ Շվիտերսը, ով միշտ դժվարանում եմ այդ, Կուրտ Շվիտերս հայտնի իր կոլաժներով, նա ամենակաղաքականացվածներից էր միջալուց, եւ նա նույնիսկ իր մերց էր անվանում իր աշխատանքները, հա, արվեստի գործ չէր, նա արվեստի գործ էր, մերց անվանում էր, մերց, հա, բալը կենտրոնում ունիկալ արվեստագետ, պոետ, քանդակագործ, գեղանկարիչ, գրաֆիկ, դրամատուրգ, ինչ ասես, եւ երբ որ խոսում ենք այդ արվեստի ոչնչացման, զրոյականացման մասին, ԱՌՊ-ը իր բոլոր ակադեմիական աշխատանքները, որ ստեղծել էր սկզբում, այրում է որպես պրոտեստ,
Եվ հետո նա այդ ավտոմ նա ամենապարզ ֆորմաներին է սկսում անդրադառնալ այդ քարակուսիները հայտնի իր շարքը արպը դե ավելի հայտնի է հիմա որպես իր քանդակներով սքանչ դա ավելի ուշ շրջան հրաշալի քանդակագործ բայց այս դադայի շրջանում արված աշխատանքներ են արդեն պատառաքաղով ինչ որ մի ուրիշ օբյեկտ է գանգ լինի կամ ատամ ատամ ավելի շուտ ատամ բայց մենք սկսում ենք դեստե գուշակություններ անել Եվս մեկ հետաքրքիր արվեստագետ, որ կարևոր ներդրում է ունեցել դադայի զարգացման մեջ։ Դժվարան ունի, իրավունք ունես, չիշես, իմ չալոց իշես նա, որ մենք հիմա մենք խոսում ենք Քյոլնի, հա, դադայի Քյոլնի ուղղվածության մասին, դրանք էին Մաքս Էրնստը, Հանս Արպը և Յոհանես Թեոդոր Բարգելտ։ Այ հիշում ես, որ պատմում էի, որ իրանք Հաուսմանն էլ ուներ, իրեն ինչ-որ դադայի, իր անունը դադայի հետ էր սենց խառնում, ինչ-որ նոր անվանում էր, այ իրեն անվանում էին Ցենտրո Դադա։ Ցենտրո Դադա իր մականունն էր կարծես, հետաքրքիր վերնագիր ունի այդ նախորդ աշխատանքը, կոչվում է տիպիկ ուղահայաց խառնաշփոթ որպես դադա պատկեր։ Երևի պես ավելի տիպիկ դադայիստական կոլաժ է դրա համար, այսպեսի։ Դե հա, հաշու առնելով հղումները, այսինքն թե միլիտարիստական ինչ որ թե միլիտարիստական, թե այս դասական արվեստին եւ Միլոսյան նման մի բան։ Աֆրոդիտա։ Մյուս աշխատանքներ, որ ցայել է շատ քաղաքական, որտեվ եթե տեսնում ես, սա կոչվում է Ռումբա, սոխակ, այդպես հետաքրքիր չինական սոխակ է կոչվում, եւ ռումբե հովհարով եւ ինչ որ աչք եւ կտուցով, տեսնում ես ինչ հետաքրքիր համադրություն է արել եւ սոխակ է, որը բացարձակ չի երգում։ Լրիվ, լրիվ սոխակ է։ Անգլական ռումբեի միջալում։ Եվ Մաքս Նարստին արդեն այստեղ այս ինչու է սա կարելի ասել մեր վերջին սահիկն այսօրվա, որովհետև դադան արդյունքում բերեց սյուրեալիզմի զարգացմանը եւ վաղ շրջանում Մաքս Նարստը դադայի մեջ էր, հետո արդեն դարձավ սքանչելի սյուրեալիստ արվեստագետ եւ հայկական իրականության մեջ մի քիչ դժվար է տեղայնացնել դիտարկել թե Արդյոք մենք ունեցել ենք դադա շարժում կամ ինչ արվեստագետների կարելի է դիտարկել դադայի շրջանակում կան արվեստագետներ ովքեր առնչվում են բայց նրանցից ոչ մեկին ինձ թվում է ամբողջությամբ դադա չէ կան արվեստագետներ որոնք օգտագործում են այդ գործիքները դադայի ready made կամ արվեստը ոչնչացնելու կոլաժ եւ զրոից սկսելու կոլաժը բայց դա մի քիչ ժամանակավրեպ է ասել որ դա ոչ մի կերպ չի կարող դա անվանվել դրանք հիմնականում ավելի ես կասեմ կոնցեպտուալ արդեն արվեստի գործեր են այն արվեստագետներում մենք գուցե կանդրադառնայինք դադայի մաս մենք արդեն կարելի ասել անդրադարձել ենք երբ խոսում ենք կոնցեպտուալ արվեստի մասին հայկական իրականությունում եւ կարծում եմ շատ սիմվոլիկ է որ մենք 1 տարի հետո վերադառնում ենք այս թեմային Ելի հարցադրելով արվեստի էությունը եւ արվեստասվածը, որովհետեւ սա անսպառ թեմա է եւ այս հարցը մեծ հաշվով ռետորական է։ Այսինքն այնպես չի, որ կա հստակ պատասխան։ Եվ հետաքրքիր է, որ հենց դադայիստներն էին, որ 20-րդ դարի այդ ավանգարդի այդ սկիզբը, որ դրվեց, իրենք էին այդ հարցադրումն անում, ի՞նչ է արվեստը, կամ սա արվեստի գործ է, թե չէ։ Եվ ով է որոշում դա արվեստ է թե չէ։ Ու մենք շատ ենք այս մասին խոսում եւ ովքեր մեզ առաջին անգամ են դիտում, առաջին անգամ են լսում, ինձ թվում է սա մենք բոլորս պետք է մեզ հարցնենք։ Մասնագետները, նկարիչները, իրենց արվեստից հեռու համարող մարդիկ, որտեղ մարդ կա, չի ասում, ես արվեստից հեռու մարդ եմ, ես բան չեմ հասկանում։ Շատ հաճախ ես լսում եմ այդ, դե ես արվեստից շատ չեմ հասկանում։ Կարծես բոլորը պետք է արվեստից հասկանան կամ ի՞նչ է նշանակում արվեստից հասկանալը ինչ է այսինքն կարծես արվեստն այնպես մի բան է որ պետք է ամաչես որ դու չգիտես կամ չես հասկանում իրականում ինձ թվում է նաև մեր ինչ որ ձևով գործի մասը հանդիսանում որ մարդիկ չմտածեն դրա մասին այլ պարզապես վայելեն ուրախանան փորձեն զգալ կարթալ ուսումնասիրել եթե իրոք ուզում են իմանալ կամ թե իրոք ուզում են հասկանալ։ Մենք որ դաշտի մեջ ենք, աշխատում ենք, արվեստի հետ ենք աշխատում ավելի շուտ, փորձում ենք ինչ որ ձևով դա ներկայացնել, թարգմանել
իմաստավորել լայն հասարակության համար, ի՞նչ արվեստը։ Ամեն մեկս մեր պատասխանն ունենք, բայց այնպես չի, որ մենք էլ ունենք այդ հստակ պատասխանը, եւ դրա համար է նաեւ արտասովոր պոդքասթը, որը փաստորեն շարունակում է իր եթերը, մենք արդեն երկրորդ մեր, ինչպես հիշեցրեցինք, ասացինք, մեր երկրորդ տարին ենք սեզոնն է, սեզոն կարող ենք ասել, եւ շարունակեք մեզ դիտել Boon TV եթերում։ Շատ լավ է, որ դուք գրում եք մեր YouTube, հետո մեկ նաև մեր YouTube-յան մեր ալիքի, շատ իր կարդում, լսում ենք, հետևում ենք, փորձում ենք շտկել այն փոքրիկ թերությունները, փոքրիկ թե գովեստի խոսքերը, թե քննադատությունը մեր կողմից շատ հաճելիորեն ընդունվում են, եւ որ հաճելի են իմաստով, որ զուտ հենց այնպես չեն նայում, մարդիկ իրոք վերլուծում են, փորձում են արձագանքել, եւ մենք էլ այդ արձագանքները ոնց որ իմի ենք բերում եւ անդրադառնում ենք։ Հիշեցման կարգով կարծես այսօր չենք ասել դրա մասին, որ սա Գաֆեսչյան արվեստի կենտրոնի եւ Boon TV-ի համագործակցության արդյունքն է, այնպես որ մեզ բարի նոր եթերաշրջան, նոր տաղավարում, եւ անպայման գրեք, ինչի մասն եք ուզում, որ մեր եթերները հետագայում լինեն։ Ստեսություն, լավ մնացեք։